Երկու հետո նա կընթանացնի մեզ եւ երրորդ օրը կելնենք կգանգնենք նրա առաջ կճանաչենք Տիրոջը եւ հետամուտ կլինենք ճանաչելու նրան մենք նրան պատրաստ կգտնենք ինչպես արշալույսը եւ նա կգա դեպի մեզ ինչպես վաղ եւ ուշացած անձրևը դեպի հողը Աստվածաշունչ Օփսեի գիրք 6-րդ գլուխ Այո, երկու օր է անցել այն ժամանակից, երբ համայն մարդկության փրկության համար երկիր եկավ Աստծո որդին, եւ այժմ էլ նրա երկրորդ գալստյան եւ հարության խորհուրդը կրող երրորդ օրվա սկզբում ենք, համաձայն ավետարանի այն խոսքի, որ Տիրոջ համար մեկ օրը ինչպես 1000 տարի է։ Մեր փրկչի Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը քրիստոնյաներից երանելի հույսն է, երբ նա կգա Աստվածային իր ողջ զորությամբ եւ փառքով, որպես Տերերի Տեր եւ Թագավորների Թագավոր, յուրաքանչյուրին արդարորեն հատուցելու ըստ իր գործերի։ Այն ժամ, երբ հրեշտակապետների եւ հրեշտակների փողերի հնչմամբ Աստծո որդու նշանը հայտնվի երկնքում, Արդարները ուրախությամբ եւ ցնծությամբ գլուխները վեր կբարձրացնեն, քանզի թագավորը պիտի ասի նրանց. Եկեք իմ հոր օրդնյալներ, ժառանգեցեք աշխարհի սկզբից ձեզ համար պատրաստված արքայությունը. Ժամանակ անհավատներին եւ չարագործներին պիտի ասի անիցիալներ գնացեք ինձնից դեպի հավիտենական կրակը որ պատրաստված է սատանայի եւ իր հրեշտակների համար Մինչ այսօր Հիսուս ավետարանով մարդկանց վերստին հիշեցնում է արթուն կացեք որովհետեւ չգիտեք թե որ ժամին կգա ձեր Տերը Երբ Արարիչ Աստված աշխարհիս վրա ստեղծեց մարդուն, երկրային դրախտը Հայաստանում հիմնեց։ Երբ Նոյյան ժամանակներում ապականյալ աշխարհը ջրհեղեղով կործանվեց, փրկարար տապանն Արարատ լեռան վրա հանգրվանեց։ Եվ այն ժամանակ, երբ Աստված վերստին մեղքի մեջ ընկած մարդկությանը չկործտելու համար աշխարհ ուղարկեց իր որդուն, Երկրային թագավորների մեջ երկնային թագավորին առաջինը հայոց արքան ընդունեց։ Այսպես ամեն անգամ, երբ աշխարհը ստեղծելու, վերստեղծելու եւ նորոգելու ժամանակն է գալիս, Անքննելի Աստված իր հայացքը դեպի Հայաստանը ուղղում։ Երեք անգամ իր կամքը հայտնող մեր երկնային Տերը գիտենք, թե իր չորրորդ հրաշալի տնորինությամբ ինչ փառք է վերաբահել հայոցովին։ Արդ Աստծո որդու գալստյանը տարապյալ և խաչալ այս հողից է, որ ճշմարտության ծիլերը մոխրի միջից դարձյալ պետք է հառնեն և հարության ջահ դառնալով շուրջ բոլորը լուսավորեն, ով արդարության արեգակ, ծակեցրու փրկարար շողերդ և բաց արքայության դռներդ հայոց եդեմ աշխարից։
Այո, մոտ է աստծո արքայությունը։ Այն մենք չենք տեսել, չգիտենք թե ինչպեսին է երևութապես, բայց հավատում ենք մեր հոգիներին խաղաղություն և բերկրանք պարգևող աստծո այն խոստմանը, թե այնտեղ չի լինի ոչ մաղ և ոչ արտասուք, ոչ սուք և ոչ աղաղակ, ոչ ցավ և ոչ չարչարանք, այլ հավիտյանս հավիտենից երանելի կլինենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ. Ամեն.